կազմի պայմանագրային զինծառայողների վարձատրությունների ցուցանիշները։ Շարքային պայմանագրային 1559 զինծառայող ստանում է 300,000-ից 400,000 դրամ վարձատրություն, 1156 զինծառայող 400,000-ից 500,000 դրամ վարձատրություն, 523 զինծառայող շարքային, այսինքն որևէ կոչում չունի, ոչ եֆրեյտոր, ոչ սերժանտ, ոչ մի կոչում։ 523 զինծառայողը 500,000-ից 600,000 դրամ վարձատրություն, 244 շարքային զինծառայող 600,000 դրամից 700,000 դրամ վարձատրություն եւ 31 զինծառայող շարքային 700,000 դրամ եւ ավել վարձատրություն։ Կրկին, էլի ես հատուկ հետաքրքրվել եմ։ Արդյոք 700,000 եւ ավել դրամ վարձատրություն ստացող զինվորի պայմանները հասանել են նաեւ մնացած բոլոր ցանկացած այլ զինծառայողի։ Իհարկե պարզ է, չէ, խոսքը զորատեսակի մասին է, ատեստավորման արդյունքների մասին է եւ այլն եւ այդպես շարունակ։ Եւ սա նույնպես հասանելի է ցանկացած զինծառայողի։ Եւ սա նույնպես շատ կարեւոր արձանագրում է, որը մենք պետք է անենք։ Հա, նաեւ ասեմ, որ հիմա նոյեմբերի 8-ից սկսվում է ատեստավորման նոր շրջանը եւ այսօր առավոտյան տեղեկացա, որ ավելի քան 8000 ուսուցիչ դիմել է ատեստավորման համար։ Եթե հիշողությունս